Ուրեմն լսի, ապեր, նեսա մոտս մարդ է գալու, հենց մոտենա սեղանին, հենց աղկե պունջը բերում ես տալիս ես, ու են խոսքերն ես ասում, որ պայմանավորվել ենք։ Ու դրանից հետո արդեն մտնում է ռեժանը, մածունը, թթուն ու արաղը, լիմոն։ Ես էլ այդ ընթացքում մեր տուն նայեմ, որ ամուսնանանք տեղափոխվենք ես ու Էրիկաս, թե չեն գորը շատ վատ կիսուր կլինի։ Փնթփնթան։ Սարիբեկ։ Բարոց ես։ Լսի քեզ ինչ եմ ասում, Սարերի բեկ։ Ինձ դուր չի գալիս, որ դու ներդրում ես արել իմ աղջկա բիզնեսի մեջ։ Բայց քանի որ դա իմ աղջկա ընտրությունն է, ես չեմ ուզում իրան նեղացնեմ։ Բայց եթե իմ Էրիկայի գլխից, քո պատճառով, մի մաս պակասեց, ես քո ծննոտը կջարդեմ, հետո ծամոն կտամ, որ ծամես ու կստիպեմ, որ փուչի կանես դրանով։ Հասկացա՞ր, Սարիբեկ։ Հասկացա։ Այս գեղեցիկ ծաղկե փունջը աշխարհի ամենաբարի մարդուն։ Հարգեցի։ Բայց դու ինչ գիտեիր, որ ես ծաղիկ շատ եմ սիրում, հատկապես վարդ։ Բայց ամեն դեպքում ես քեզ զգուշացրեցի։ Միրևը զանգակալիս, միրևը։ Ալո։ Ռևջան, կներես, որ խանգարում եմ, հիշում ես են բարեգործական կազմակերպությունը, որ ֆիկտիվ բացել ենք փողեր լվանալու համար։ Ահա։ Այսօր մի հատ ապուշ եկել է, ու $200,000 բարեգործություն է արել։ Շատ էլ լավ արել, դե փոխանցեք իմ հաշվին։ Սա էլ կփոխանցես նրան, ում համար, որ նախատեսել է իր, հա՞։ Ապեր են, արաղը բեր միջև մնացածելնի, հելի։